Ես կարող եմ, իմ համար շատ դժվար է։ Ես քեզանից հեռու կմնամ, հա, մի կերպ, մի ձև։ Բայց այն, որ ես իմանամ ինչ որ մեկը քեզ նեղացրել է, այդ դեպքում ես չեմ կարա քեզնից հեռու մնամ։ Ինձ ճիշտ հասկացի։ Արշակ, խնդրում եմ։ Խնդրում եմ, մի բան արա, որ Խոսրովը չիմանա։ Ամեն ինչ արա։ Կարաս գնաս Խոսրովի մոտ ու ամեն ինչ պատմես, որովհետև ես էլ վախենալու ոչ մի բան չունեմ, լսում ես? Որովհետև այս երեխան էլ չի լինելու։ Էնպես մի արա, որ մյուս որդուդ էլ կորցնես։ Ինչ մյուս որդի։ Ո՞ւմ մասին է խոսքը։